Առաջնահերթ կատարել եմ իմ վահեիս ամենակարևոր նպատակը, որ ինքը այդ տարիքում պահանջում էր ծնողներին, որ անպայման բալիկ ունենանք, որը որ իրա չհասցրեցինք, այսինքն չմտածեցինք, որ չգիտեմ, կատարել ենք իրա ամենակարևոր նպատակներից մեկը, ամենաառաջինը դա, որ այսօր չգիտեմ, ինքը երկնքից տեսնում է, որ ծնողները ամենակարևոր նպատակը իրականացրել են իրա։ Ինչ էր ուզում, քույրիկ թե եղբայր։ Ինքը ընդամենը ասում էր, ինքը բանակից ամեն օր զանգում, ասում էր՝ «Մամ, պապ, չգիտեմ, բանակից գամ, տեսնեմ նորությունը անկողնում պարկած է»։ Չէր նշում ոչ աղջիկ, ոչ տղա, ու ոչ էլ երբևիցե անունա տվել։ Ուղղակի ասում էր՝ «Բանակից գամ, տեսնեմ նորությունը անկողնում պարկած լինի»։ Բանակից եկավ, էլի նույն բառերներ կընկնում, ինչ կլինի, խնդրում եմ ինձ համար, մեր համար երեխա ունեցեք։ Բայց դե լուրջ չնայեցինք այդ հարցին, ինչև եղավ այս դեպքը ու որոշում կայացրեցինք, որ անպայման իրա կարևոր նպատակը պետք է իրականացնենք։ Փոքրիկի անունը ինչ է դրել։ Փոքրիկի անունը դրել ենք Վան։ Վան։ Իսկ ոչ հիմա որ գրկում եք, ինչ որ նմանություն Վահեի մտության այստեղ այն որ նորածին Ես ճիշտ ասած դեռ չեմ կարողանում ընկալեմ, որտեղ ինձ համար մի հատ ուրիշ աշխարհ է։ Ես ավելի շատ, չգիտեմ, ապրում եմ Իրանով, բայց հարազատները ասում են, որ դիմագծերով շատ նման է։ Չգիտեմ, ես կուզեմ, որ ամբողջովին իր ախպոր ճանապարհը ինքը անցնի, այն քայլերը, այն նպատակները, այն ձգտումները, որ ունեցել է ախպերը, այն երազանքները, այն կիսած թողած երազանքները, նպատակները, որ Վանս կարողանա իրականացնի, որ Վահես տեսնի, որ իրա ճանապարհը շարունակող կա այսօր, իրա կիսած թողած գործը իրականացնող կա այսօր։ Վահին արդեն աշխատանք ուներ, նպատակ, այսպես ասած, դրել էր, չէ՞, իր առաջ, որովհետև դեղագործ էր, բացի այդ նաև աշխատում էր լրատվական դաշտում։ Կար այլ նպատակ, որպես ծնող ձեզ հետ կիսվել է և ունեցել է։ Դե, ինչպես դուք նշեցիք, այո, ինքը ուներ դեղագործի դիպլոմը արդեն և նաև պետական համալսարանի ֆարմացիա ֆակուլտետում էր սովորում։ Նպատակը, այո, քանի որ մասնագիտությամբ ես ինքս էլ դեղագետ եմ, նպատակը հետագայում իր փոքրիկ բիզնեսն ունենալն էր և դեղատուն կամ ինչ-որ, այո, փոքրիկ բիզնես ունենալն էր, բայց բանակից եկավ, փնտրեց աշխատանք, Նյուզեմու ընդունվեց աշխատանքի, չնայած այդ գործն էլ շատ սիրեց, շատ արագ ընկալեց բոլոր աշխատանքները, չգիտեմ, մտավ ամիջապես գործի մեջ, մտածում էր և օպերատորությունը, և մոնտաժը, և չգիտեմ, այդ ուղղությամբ իր գործունեությունը շարունակեր, ինչպես նաև զուտ մասնագիտության մեջ, դա արդեն ժամանակը ցույց կտար, բայց… Կամավոր է, չէ գնացել։ Այո։ Այդ ընթացքը կներեք, որ միգուցե պիտի վերապրեք այդ ամեն ինչը, բայց ուզում նաև նրա այդ հերոսական քայլի մասին բոլորը իմանան, որ նա կարող էր եւ չգնալ, չէ, բայց կամավոր գնացել է։ Կարող էր եւ չգնալ, ուներ շանսեր, որովհետեւ ես այդ ժամանակ կորոնայով հիվանդ էի, նույնիսկ խնդրեցի, որ զինկոմիսարիատում տեղեկացնենք, որ որպես կոնտակտավոր, բայց չթողես, չհամաձայնվեց ոչ մի ձևով, ինչպես նաև աշխատանքային վայրում տնորենն էր ասել, որ կարող են դիմում գրել, որոշակի ժամանակահատվածով հետաձգել, բայց ինքը չհամաձայնվեց։ Իր ասած բառերն էր, որ ես փալաշ չեմ, որ փողոցում քայլեմ, ինձ փոքր տղաները առաջնագծում, իմ ախպերները առաջնագծում, զենքը ձեռքին կռվում են։ «Մամ ջան, ես փալաշ չեմ»։ Իր ասած բառերն է վերջին օրերի, որը մի օր ուղակի պատահական շատ լուրջ խոսակցություն ունեցանք իրա հետ, որ ասեց՝ «Մամ, եթե ինձ կանչեն, ես գնալու եմ»։ Հանկարծ չհամարցակվես, խափես կամ ինչ-որ մի բան ասես, որ չեն զանգել, չեն կանչել։ Ինչպես է ծնվել Վանը։ Ինչ քաշով։ Վանը ծնվել է 2 կիլո 470 գրամ, իսկ հասակը 46 ցանցին։ Այդ ամբողջ ընթացքում պատկերացնում եմ, դուք ինչ պատասխանատվությամբ եք հավելություն տալ, որովհետև հոգեկան ծանրադրումներից բացի դուք նաև նոր կյանք պետք է լույս աշխարհ գրեք։ Այդ ընթացքը ինչպես է կարողացել հաղթահարել։ Դե գիտեք, հաշվի առնելով տարիքը, իմ և ամուսնուս, մենք, չգիտեմ, գիտակցաբար գնացել ենք այդ քայլին, հասկանալով, որ կարող է և խնդիրներ լինեն, և խոչընդոտներ լինեն,
Բայց երևի Աստված մեր կողմից էր եւ իր հզորության շնորհիվ մենք կարողացանք հասնել մինչև վերջնակետին։ Ու այսօր արդեն երջանիկ գրկում եմ իմ բալիկին, հպարտեմ, որ ինքը Վահեի աղբերն է եւ կարծում եմ, որ ինքն էլ որ մեծանա, ինքն էլ նույն հպարտությամբ կլինի, որ ինքն էլ Վահեի աղբերն է, որ Վահեի անունով աղբեր ունեցել ինքը։ Հավատում եք վերածնունդին։ Վերածնունդին ես իրա մեջ չեմ ուզում տեսնեմ Վահե, ես ուզում եմ իրա մեջ տեսնել Վան, որը շարունակելով է Վահեի գործը։ Ես չեմ ուզում իրա մեջ Վահե տեսնել, որպես Վահե սիրել, չէ։ Վանը առանձին կյանք է, առանձին Վահեն, առանձին։ Ես ուղղակի ուզում եմ, որ ինքը այնքան հպարտությամբ կրի Վահե եղբոր անունը, որ ամեն քայլում ուղղակի եւ Վահեին ճանաչողները, Վահեի ընկերները բոլորն ասեն, տեսեք, մեր Վահեի աղբերն է Վանն, որ այսօր լույս աշխարհա եկել, որ Վահեի կիսատ գործը շարունակի։ Դա արդեն աննկարագրելի իրականություն է, որին ոչ մի հարցի պատասխան ես չեմ կարող տալ։ Ուղղակի փոխեց մեր ընտանիքի մտնորդը, ուղղակի հնարավորություն տվեց, որ մի փոքր մեր դեմքին ժպիտ կա, մեր տան լուսավորությունը ավելի շատանա։